Բարև ձեզ։ Անկախության 60 թեմայի շրջանակում մեզ հետ իրենց պատկերացումներն ու կարծիքներն են կիսում երիտասարդները։ Այսօր տաղավարում մեզ հետ են մշակութային մարդաբաններ Համլետ Մելքումյանը եւ Արտակ Խաչատրյանը։ Բարև ձեզ։ Ինչ է անկախությունը ձեզ համար, ինչպես եք դուք ձևակերպում անկախությունը որպես երիտասարդ սերնդի ներկայացուցիչներ։ Ես օրինակ ցանկանայի, որ դուք հստակեցնեք, ինչ անկախության մասին եք հարցնում։ Այս պարագայում պետական անկախության ինքնիշխանությունը նկատի ունեմ, բայց եթե դուք համարում եք, որ դա կապված է անկախության այլ դրսևորումների հետ, կարող եք կապել։ Հա, իմ կարծիքով ցանկացած մակարդակի անկախություն սկզբունքորեն կապված է անհատի ներքին անկախության հետ եւ իր ներքին ռեսուրսների հետ։ Հետո նոր դա վերը տարածվում է կամ դրսևորվում է կամ կազմակերպվում է հանրային այլ մակարդակներում եւս քաղաքական, տնտեսական, իսկ այս դեպքում քաղաքական կամ պետական անկախությունը ենթադրում է, որ ունենք մարդիկ, ովքեր ունեն այդ պոտենցիալ ներքին ազատությունը, որին տվել են քաղաքական ձևակերպում կամ քաղաքացիական ձևակերպում, ինչը շատ մեծ ռեսուրս է, եւ անգլերեն եթե ասենք, կասեն power, հարեն դա շատ հզոր ուժ է, որը կարող է ուրեմն տանել միայն դրական զարգացումների ճիշտ ձևակերպելու դեպքում։ Խնդրեմ, Արտակ, ձեր կարծիքով ինչպես կձևակերպեք ձեզ համար անկախությունը որպես հնարավորություն, միգուցե որպես վիճակ։ Նախ ուղղակի ընտրված հարցին, ինչ է անկախությունը, անպատրաստից պատասխանելը մի փոքր դժվար է, քանի որ անկախություն հասկացությունը լինելով բազմաշերտ հասկացություն, իր մեջ պարարելով մի քանի շերտեր եւ ենթաշերտեր, ուղղակիորեն միանգամից ձևակերպում տարը բավականին դժվար է, բայց կարծում եմ անկախությունը մի վիճակ է, որը ունի երկու շերտ՝ անհատական եւ խմբային, անձնական եւ խմբային։ Դա գոնե իմ համար աստիճանաբար դրան հասնելու մի ամբողջ process է, եւ թե անհատական մակարդակով, թե խմբային մակարդակով անկախությունը ձեռք է բերվում այն ժամանակ, երբ որ խումբը կամ անհատը պատրաստ է լինում դրան։ Այստեղ խնդիրը մեր առումով, Հայաստանի առումով քաղաքական անկախությունը կարելի է դիտարկել նաեւ խմբի դրան պատրաստ լինելու, չլինելու դիտանկյունից։ Անկախության ձեռքբերման դեպքում հնարավոր է համաձայնել, բայց երբ սերունդ է ծնվում արդեն անկախ երկրում, իրենցից անկախ արդեն ինքնիշխան պետություն ունեցող երկրում, այդ սերունդը ինչ ենք նկատի ունենում, երբ ասում ենք պիտի դրան պատրաստ լինել, ինչին պիտի պատրաստ լինի, իրավիճակը այն է, ինչ կա, ինչին պիտի պատրաստ լինի սերունդը, որ այսօր ծնվում եւ մեծանում է անկախ Հայաստանում։ Հա, այս խնդիրը հետեւյալում է։ Ներկայումս անկախությունից արդեն 20 տարի անցել, 26 տարի է արդեն անցել անկախությունից, եւ պատրաստ լինելը նաեւ հոգեբանական, մշակութային ու քաղաքական առումներով է, կար խորհրդային միություն, կար ընդհանուր գաղափարախոսություն, մեկ միասնական գաղափարախոսություն, կար քաղաքակրթական որոշ ուղղվածություն, եւ այդ ամբողջ համատեքստում 1988-ից 91 թվականների փուլում տեղի ունենում դեպի քաղաքական անկախություն գնացող գործընթաց։ Այստեղ խնդիրը նաեւ մարդկանց մտահայտությունների, մտահայտողության փոփոխության մեջ է, և կարծում եմ 3-4 տարին շատ քիչ ժամանակահատված է տվյալ փոփոխությունների համար։
ժողովրդի Ինչու եք նշում 3-4, երբ 88-ից մինչև 91 թվականի հա, դա նկատի ունեք, կարևոր հեղաբեկիչ փոփոխությունների տարիներն էին, եւ արդեն 91-92 թվականին, երբ որ արդեն ֆորմալ անկախությունն էինք ձևակերպված, այստեղ առաջ է գալիս նաեւ այդ խմբի անդրույթի դրան պատրաստ լինելու անկախությունը իրացնելու մեխանիզմների արկայություն իրենց մոտ։ Իսկ ներկայիս ծերունդը երիտասարդները, որոնց մի մասը ծնվել են խորհրդային միության վերջին տարիներին, այսինքն ֆորմալ առումով իրենք խորհրդային միության ծնունդ են, ծնվել են վերջին տարիներին, եւ կա ծերունդ, 90-ականների ծերունդ, որը ծնվել է անկախության պայմաններում։ Այստեղ արդեն անցումային շրջանի անցումային փուլն է, եւ որ կան ավակ սերունդ, կա երիտասարդ սերունդ, եւ ըստ էության ներկայումս կարծում եմ դեռևս չկա այն մեկ միասնական հոգեբանական մեխանիզմների անկախության պատրաստ լինելու եւ ընկալելու եւ գործնականում կիրառելու։ Ձեր կարծիքով այն սերունդը, որը ձեռք բերեց լայն առումով անկախությունը եւ այսօր հիմնականում կառավարում է այդ անկախությունը, սոցիալական ինստիտուցիոնալ իմաստով կառավարում է անկախությունը, բավարար չափով պատրաստ է կամ պատրաստ է այդ աշխատանքին, եթե կոպիտ չհնչի, թույլ տվեք այդպես ասել, որը բազմաֆունկցիոնալ աշխատանք է, խոսքը միայն պարզապես որովե հիմնարկությունում աշխատանքի գնալու մասին չէ։ Իմ կարծիքով, եթե դիտարկենք այն տեսանկյունից, որ կարմիր սերունդ, ով պաստորեն պայքարեց այդ քաղաքական անկախացման համար, անկախության համար եւ ինչ-որ ձևով ստացավ այդ քաղաքական անկախությունը, հետեւաբար պիտի ունենար նաեւ գործիքակազմը, որոնցով չէ, պիտի կառավարեր այդ ռեսուրսը, որտեղից պիտի լիներ իրենց գործիքակազմը։ Բնականաբար այն կրթությունից, որոնք իրենք ունեցել են, իսկ դա եղել է խորթային շրջանի, չէ, ստացած կրթությունը, կլինի քաղաքական, կլինի ցանկացած մասնագիտական, որը նաև փոխանցում է այսօր, այսինքն ձեր նշած այն սերունդը, որ ծնվել է այսօր անկախ Հայաստանի Հանրապետությունում, ինքը ինչպես պիտի գիտակցի եւ վերարժեվորի այդ անկախություն ասվածը, չէ՞, միայն շքերթները եւ հռետորաբանությունը կարող է տալիս են այդ անկախության զգացողությունը, որ ինչ-որ մի բանից անկախ են, բայց երբեք հարցադրում չի, ինքը երբեք չի խնդրայնացնի այդ ինչից էր, որ ինքը անկախացավ, ինչից էր կապված, որ անկախացավ։ Հետևաբար արժևորումները պարզ չեն, որտեղից պիտի ինքը ունենա այդ արժևորման մեխանիզմները, դպրոցից։ Ես խիստ կասկածում եմ, որ այսօրվա հայաստանյան դպրոցները եւ ցանկացած որևէ կրթական համակարգ, երևի որոշ բացառությունների, այն էլ ոչ պետական ինստիտուցիան, ուրեմն ինֆրաստրուկտուրաններում տալիս են այդ անկախության կիրառականություն, այդ շոշափելիությունը։ Ինչու՞, որտեղ ուսուցիչները, որոնք նույնպես խորհրդային շրջանի, մեծ մասամբ խորհրդային շրջանի, ուրեմն սերունդներ են, եւ այն նոր ուսուցիչները, որոնց պատրաստել են խորհրդային շրջանի դասախոսները, կլինի ցանկացած որևէ բում, ես չեմ հիշում իմ օրինակով մի դեպք, որ դպրոցը կամ կրթական համակարգը ինձ տվել է անկախության գիտակցումը եւ դրա հետ վարվելու ինչ-որ մի մշակութային կոնցեպտ։ Դա չի տալիս բուհը, որտեվ ոչ բուհը, ոչ դպրոցը չունեն այդ ազատությունը ինքնին, որտեվ իրենք ենթակա կառույցներ են, իրենք իրենց ներքին ինքնություն, ինքնակառավարումը եւ ազատությունը նույնիսկ չկա, որտեվ իրենք քաղաքականացված են, ոչ ֆորմալ առումով մասնակցում են, ներգրաված են բոլոր քաղաքական ընտրական գործընթացներին,
Կուսակցականացված են, ընդհանրացնի ներգրաված են բոլորը։ Այո, այո, բոլորը եւ ավելի շատ կուսակցականացված են։ Ճիշտ է, ու բնականաբար աշակերտը վերջի այս դեպքերը եւ դպրոցի տնօրենների դեպքերը եղավ Դանիել Լիոնիսյանի, բնականաբար այդ դաշտերը չեն կարող տալ ազատության ու անկախության այդ արժեքային ընկալումները։ Այս մի կողմից, որ իմ տեսանկյունից դեռևս կան խնդիրներ այդ անկախության փաստացի լինելության եւ դրա հետ վարվելու հետ։ Հետաքրքիր է, որ կրթական համակարգում, հատկապես պատմության դասագրքերում, ազատագրական շարժման, ազատագրական գաղափարների թեման շատ շեշտադրված է։ Փաստորեն դա շեշտադրված է այն դեպքում, երբ վերաբերում է հեռավոր անցյալին, եթե ազատագրական գործընթաց անվանենք անկախության ձեռքբերմանը, պայմանական, բայց նմանատիպ գործընթաց, եթե անվանենք եւ ուրախանանք, որ անկախություն է ձեռքբերել մեր հանրությունը քաղաքական առումով, ապա դա կարծես թե այդքան շեշտադրված չի, արժևորված չի, մինչդեռ ազատագրական շարժման, ազատագրական պայքարի տարբեր կայսրությունների լծի դեմ պայքարելու եւ ազատ ապրելու մեր ազգային մղումը եւ դրանց դրսեւորումները բավական լավ արտացոլված են պատմության դասագրքերում։ Ինչու է այդպես? Մենք չենք համարում մեր այժմյան անկախությունը ազատության հնարավորություն, որոն ձեռք ենք բերել խորհրդային միության փլուզումից հետո, թե այնինչ անցալում է, դա ավելի ֆետիշացված է, իսկ այնինչ մեր օրերի կյանքն է, այդ ուսուցիչներից շատերը երևի հենց մասնակցել են այդ ամբողջ գործընթացին, այդքան էլ ձևակերպված չէ որպես պատմական արժեք, պատմական իմաստավորում դեռ չի ստացել, եթե նույնիսկ դասագրքում դրա մասին գրված տեքստ կա նորագույն պատմության հայ ժողովրդի։ Խնդիրը իսկապես բազմաշերտ է։ Երբ մարդաբաններին դիտարկում ենք եւ բուհական ու դպրոցական դասագրքերում պատմության ներկայացվածությունը դեռևս տպավորություն է ստեղծում, թե ներկայումս մենք չենք ապրում անկախ պետությունում, այսինքն նույնիսկ այդ մակարդակում քաղաքական անկախության կոնկրետ հստակ արտացոլումը չկա, որպեսզի սովորողը զգա այդ զգացողը, ներքին զգացողությունն ապրի, ներքին զգացողությունն ունենա։ Հիմնականում պատմության դասագրքերում, պատմության շարադրման ընթացքում անթատ շեշտադրվում է հիմնականում էթնիկական բաղադրիչը, էթնիկության վրա է շեշտադրվում եւ ժողովրդի հանրույթի քաղաքական կազմակերպվածության խնդիրը դուրս է մնում։ Իհարկե կան ներկայացված է հայ ժողովրդի պատմության բազմադարյան այդ ընթացքում տարբեր պետականությունների գոյությունը, բայց հիմնական շեշտադրությունը տարվում է դեպի էթնիկություն։ Խնդիրը, եթե դիտարկենք համաշխարհային պատմության կոնտեքստում, հիշենք 13-րդ դարի գերմանական ռոմանտիզմների դարաշրջանը, գերմանական պետության ձևավորումը, կազմավորումը որպես դրա արդյունք, նաև ազգային ինքնության, ազգային հնագիտակցության ձևավորումը ընթացավ մի քանի փուլերով, նախ գերմանական ռոմանտիզմների ձևակերպումներով, իրենց աշխատությունների շնորհիվ մշակութային ազգայնականություն իրենց մոտ ծաղկում ապրեց, ժողովուրդը մշակութային հոգեբանական առումով պատրաստ եղավ դրան, եւ արդեն Օտո ֆոն Բիսմարկի գլխավորությամբ կատարվեց Գերմանիայի արդեն քաղաքական միավորումը, այսինքն քաղաքական միավորումը եւ քաղաքական անկախությունը արդեն արդյունք էր այն ամբողջ գործընթացների, որը անցավ գերմանական հասարակությունը ինտելեկտուալների գլխավորությամբ, առաջնորդությամբ։ Մեր մոտ այդ բաղադրիչները կարծես թե մեկ մյուսից տարաբաժան են, անկախ են, որովհետեւ կամ մի փուլ, որտեղ պետք է արդեն անցում կատարվի դեպի քաղաքական ինքնության ձևակերպմանը։ Մեր մոտ քաղաքական ինքնության ձևակերպումը չկա, բացակայում է, որոշ առումով դա բացատրվում է
տարերայինորեն ձեռք բերած անկախությունը, ինչու եմ ասում տարերայիններին, որովհետև խորհրդային միության փլուզումը, փլուզման այդ ամբողջ գործընթացներում տեղի ունեցան մտավոր հարթությունում, մտավոր հոգեբանական հարթություններում որոշակի փոփոխություններ, առավել ցայտուն դա դրսևորվում է հենց կարգախոսների շարժման ժամանակ, արցախյան շարժման ժամանակ արկա կարգախոսներում։ Հիշենք, որ սկզբնական շրջանում անկախության գաղափարը չկար։ Անկախության գաղափարի կրողները եւ բարձրաձայնողները համարվում էին պրովոկատորներ։ Պրովոկացիա էր համարվում ու հիմնական թեզը Լենին, Պարտիա, Գորբաչով թեզներ, որի ընթացքում մեկ-երկու տարվա ընթացքում շատ արագ փոփոխություն կատարվեց դեպի անկախություն կարգախոսը։ Կարծում եմ, անկախությունը, անկախության այդ տեքստը բավական ինքը ծանր տեքստ է, և մեկ-երկու տարվա ընթացքում դրան միանգամից հանգելը փոփոխություն կատարել զուտ տեխնիկական առումով չի բերելու բովանդակալից հետևանքների, այսինքն հետայդու նոր մոտեցումներ, նոր մոտեցումների մշակում և գործնականում դրա գործարկում, գործառնթավորում հասարակության մեջ։ Նա հենց դա մինչև այժմ 26 տարվա այս ամբողջ անցած ճանապարհի բաց թողումները, բովանդակության բացակայությունը նաև կապված է հենց այդ անցումային պրոցեսների հետ։ Դու քաղաքական ինքնության հանգամանքը նշեցիք, հետաքրքիր է, քաղաքական ինքնության խնդիր կարող էր ունենալ խորհրդային միության պայմաններում ապրած սերունդը, բայց երիտասարդները պիտի ավելի քիչ բախվեին այդ հոգեբանական, սոցիալական խնդիրներին, և քաղաքական ինքնության ձևավորումը գոնե տեսականորեն պիտի որ ավելի արագ լիներ նոր սերնդի մեջ։ Ձեր կարծիքով ի՞նչն է խոչընդոտում, կամ միգուցե չի խոչընդոտում, այսինքն երիտասարդ սերունդը ավելի լավ ձևակերպված քաղաքական ինքնություն ունի, կամ գոնե դրա գիտակցումը ավելի բարձր է, քան ավագ սերունդը, որ իր առջև նման խնդիր չի էլ դրել։ Եթե հետ սկսեմ ձեր նախորդ հարցից, թե դասագրքերը օրինակ ինչ են տալիս, իմ կարծիքով պատմության դասագրքերը երևի, քան որ դրանք հավակնում են լինել մի հատ և ամենաճշգրիտը, հենց այստեղ առաջանում է ամենամեծ խնդիրը, թե ինչ են իրենք իրականում տալիս, և այդ ամբողջ պրոյեկտումը հետահայաց դեպի ազատագրական շարժումներին տանում է դեպի հեռացնում ավելի շատ անկախությունը որպես քաղաքական արժեք ձևակերպելու, ուրեմն, ճանապարհից։ Ինչու? Որովհետև ցանկացած այդ ազատագրական շարժումների մասին խոսելը ենթադրում է, որ կհամպայման թշնամին, դա կլինի Թուրքիան, կլինեն թուրքերը, կլինեն չեմ ամովքեր, և ամբողջ այդ ազատագրումը ազատագրում էր նրանից, և սրանով ավարտվում ամբողջ այդ պայքարը, չէ։ Մինչդեռ ավելի, ուրեմն, գոնե հետ խորհրդային շրջանի դասագրքերում, որը ես էլի կասկածում եմ, թե այդպես է, երբեք չի դրվում քննարկման, թե ինչպես ձևակերպվի քաղաքական կամ քաղաքացիական ազատությունը, այսինքն աշակերտը կամ ուսանողը երբևէ չի բախվում այս խնդրին, որ իրենք պետք է ձևակերպեն այդ քաղաքացիական, հետևաբար նաև քաղաքական, սահմանադրական, սոցիալական հավասարության, սոցիալական արդարության խնդիրները։ Ամբողջ այդ պատմության դասագրքերը շարժման մի տրամաբանության, որ ազատագրվեն ինչ-որ թշնամիններից, բայց հանուն ի վերջո ինչն է նպատակը այդ ազատագրման, ինչ մի այլ վիճակի փոփոխություն է ենթադրում որակապես, քաղաքականապես, տնտեսապես, մշակութային, որին պիտի հասնել, եթե ինչ-որ բանից ազատագրվեն, չէ, պայքարում են դա։ Դրա համար ազատագրական շարժումները, ասելը, շատ երկիմաստ է, հաշվի առնելով, որ այ ամբողջ պատմության դասագրքերը ավելի շատ բանալ ազգայնականության, ուրեմն, շտեմարաններ են, քան թե քաղաքացիական
քաղաքական հանրություն ձևավորող ուրեմն ինչ որ մի դաշտ։ Անկախության իրացում թեմայի շրջանակում մեզ հետ շարունակում են իրենց կարծիքներն ու պատկերացումները կիսել երիտասարդ ձեր ներկայացուցիչները, այս անգամ տաղավարում մեզ հետ են մշակութային մարդաբաններ Համլետ Մելքումյանը եւ Արտակ Խաչատրյանը։ Սովորաբար երիտասարդությունը համարվում է ավելի ակտիվ խավ եւ փոփոխությունների ավելի պատրաստ, փոփոխություններ ավելի պահանջող եւ իրականացնող։ Այսինքն սոցիալական ակտիվության մակարդակը երիտասարդների շրջանում ինքնին բարձր ակտիվության մակարդակ է ունենում սոցիալական երիտասարդությունը։ Ձեր կարծիքով մեր երիտասարդությունը սոցիալական ակտիվության մակարդակով շատ տարբերվում է ավագ սերնդից։ Այսինքն այդ կտրվածքով այդ նշանային գիծը կա։ Իրականում այդ ժառանգությունը բավականին ծանր բեռ է նաև երիտասարդների համար։ Կոնկրետ մեր դեպքում խոսքը գնում է խորհրդային ժառանգության մասին, որը դեռևս վերաիմաստավորվելու կարիք ունի, քանի որ խորհրդային շրջանը մեր մոտ հումանիտար հասարակագիտական գիտակարգերում դեռևս օբյեկտիվ նորմալ գործիքակազմով եւ մեթոդաբանական գործիքակազմով ուսումնասիրված չի, քանի որ խորհրդային շրջանը երբ որ դրան անդրադառնալիս երկու ծայրահեղ ելակետերից են մոտենում հարցին, կամ խիստ բացասական, կամ խիստ դրական իրանքներով տեսական մակարդակում, այո, բայց խոսքը առօրյա կյանքի կյանքային հարաբերությունների մեջ է, իսկ երբ երիտասարդը դուրս է գալիս փողոց եւ ինչ որ բան է ուզում տեսնել իր երկրում, հաստատ չի բախվում այն խնդրի հետ, թե որքանով է վերլուծված խորթային հասարակարգը գիտակարգերում։ Այ երբ որ ուզում է տեսնել ինչ որ բան, որովե ակտիվություն դրսևորում է դրա համար, թե ոչ։ Եթե նույնիսկ գաղափար անգամ չունի որևէ գիտակարգի մասին։ Եթե նայենք վերջի հայաստանյան վերջի 7 տարին, եթե այս տարին չանենք վերջի 6 տարին, ապա կտեսնենք, որ կար իսկապես այդ փոփոխությունների պահանջ, խնդիրների ձևակերպում, ուրեմն հարցադրումներ, խնդրայնացում, թե որոնք դրսևորում են տարբեր սոցիալական, քաղաքացիական շարժումների ժամանակ, սկսած նույնիսկ բնապահպանական խնդիրներից սկսած, միջև, չէ, ամենավերջինը, օրինակ հոսանքի էլեկտրոէներգիայի թանկացման, էլեկտրիկ Երևան շարժումներ, բայց այդ դինամիկան, որը կար ի սկզբանե կար, որ դրվում էր հստակ խնդիր, շատ օբյեկտիվ պահպանել օրինակ թռչկանի ջրվեժը կամ մաշտոցի պուրակը, բայց խնդիրը զարգանալով հանգեցնում էր նրան, որ այս ամենը դրսևորվում էր որպես պատճառ քաղաքական իրավիճակի կամ քաղաքական մշակույթում տիրող իրավիճակների, եւ հաջորդ քայլափոխին դրվում էր պահանջ այդ փոփոխության, այսինքն քաղաքականացման խնդրի, եւ շատ դեպքերում հաջողություններով, շատ դեպքերում անհաջողություններով, ի վերջո այս շարժումները, սոցիալական, քաղաքացիական շարժումները բերում են նաև այդ գիտակցության փոփոխության։ Ճիշտ է, դեռևս գուցե միայն մեծ քաղաքների կամ մեծ քաղաքի տարածքում նշեմ, անկախ նրանից այդ շարժումները ինքնաբուխ են, թե դրանք շատ ժամանակ արհեստացին են, կամ չէ, այս խնդիրը միշտ կա, միշտ քննարկվում է, բայց դրանք յուրաքանչյուր նման մի շարժումը նշանակում է, որ այս նոր սերունդը ունի ինչ-որ պատկերացումներ, արժեքներ և ունի պահանջ դրանց նկատմամբ։ Օրինակ նույն էլեկտրիկ Երևանը, որը ամենաերիտասարդ շարժումներից էր, որը սկսվեց հստակ, ուրեմն սոցիալական խնդրից, սոցիալական արդարության կամ սոցիալական հավասարության խնդրից, աստիճանաբար նաև ստացավ քաղաքացիական, ուրեմն գործիքական, ուրեմն արժեքներին առնչվող խնդիրներ, բայց ի վերջո ավարտվեց
ծայրահեղ ազգայնական, ուրեմն կամ պարտպանալ ազգայնական ուղղությամբ։ Ինչու՞։ Այ ինչու է շարժումը ընթանում է եւ միշտ ավարտում է թուրքերի դեմ պայքարի կոչերով կամ այդ երկերի։ Գուցե այնա ինչ կա անցյալում, այդտեղ կարևոր անցյալը մասնակիցների, մարդկանց իրավիճակների, բայց ամեն դեպքում ես գիտնում եմ, որ սրանք կաթիլներ են, որոնք հավաքվում են եւ ուղղակի ավելի հեռահար ժամանակներում կարող են ինչ որ փոփոխությունների։ Չեք կարծում, որ մեզանում սոցիալական խնդիրները եւ դրանց լուծման հրատապությունը ավելի շատ է, քան շարժումները սոցիալական երիտասարդական։ Այսինքն, տեսեք, մենք կարող ենք 26 տարիների ընթացքում մի քանի դեպք նշել սոցիալական շարժման, եւ նույնիսկ իական չէ, ինչ կարգի փոփոխության են դրանք բերել։ Կարևորը, որ փոփոխության ցանկություն եւ պահանջ ձևակերպվել է, դա արդեն լավ է, բայց դրանք դեպքեր են, որոնք կազմակերպված են ավելի լայն հանրային կամ քաղաքական խնդրի շուրջ, իսկ արտնին կյանքում, որ ավելի շատ է երիտասարդը, ցանկացած մարդ բախվում դրա հետ, այդ սովորական բաները փոխելու ցանկությունը, որքանով է ձեր կարծիքով ակտիվ երիտասարդների շրջանում։ Համլետը իր խոսքում շատ լավ ձևակերպում կատարեց բանալ ազգայնականության առկայությունը, որին հանգում է հենց այդ երիտասարդների կամ սպոնտան կամ նաև որոշակի կազմակերպված ունեցող շարժումները, դա իմ կարծիքով նորից նույն ժառանգության խնդիրն է, այստեղ Ռոջեր Բրուբեյքերը շատ լավ մի ձևակերպում ունի, երբ խորհրդամիության պատմությունը վերագնահատելուց նշում է, որ խորհրդամիությունում ազգայինը կար, ազգայինը թույլատրված էր, բացառված էր, մերժված էր ազգայնականությունը։ Այսինքն քաղաքական մասնակցությունը եւ քաղաքական պահանջների ձևակերպումը ազգայնականության առումով հիմա նույն ժառանգության խնդիրը կարծես թե ունենք, որը փոխանցվել է այս շրջանից, այսինքն տեղի ունենում Համլետի նշած այդ ծիսակատարությունները, երկեր հայրենասիրական կամ ինչ-որ նման բաներ ձևակերպում, այսինքն, բայց այդ ամենը չի հանգեցնում քաղաքական պահանջի, քաղաքական հետևանքի, ու տարօրինակ նույն այդ կարգախոսը, որ մի քաղաքականացրեք կամ պետք չէ քաղաքականացնել, ի վերջո տվյալ պետության դեռևս հունական պոլիսներից եկող այդ մտայնությունը կարճե, որ ցանկացած քաղաքացի, պոլիսի տարածքում ապրող, ինքը պետության քաղաքացին էր, պետության կրողը ու պետությունից պետության պահանջատերը, այսինքն ինքը պետք է մասնակցեր քաղաքական պրոցեսներին, իր ձայնը ունենար, իր մասնակցությունը, ազդեցության այդ գործիքակազմը ունենար, իսկ խորհրդամիությունից եկող հենց այդ ժառանգությունն է, հա, խորհրդամիությունը ամեն ինչ թույլատրված էր, ազգային ծեսեր, ազգային ինչ որ թանգարանների բացում, ցուցադրություն, բայց այդ ամեն ինչ չպետք է քանգեցներ քաղաքական ձևակերպման խնդրի։ Նույն մտայնությունը մի չեմ այժմ շարունակվում նաև այդ հենց նաև երիտասարդական շարժումներում, եւ որ միանգամից բացառում է քաղաքական կոմպոնենտը, չէ՞։ Ի վերջո երիտասարդությունը հենց հասարակության ամենադինամիկ փոփոխության արագ արձագանքող դոգմատիզմից հեռու շերտն է, որը հենց պետք է գեներացնի այդ ամբողջ եղած սպոնտան նաև առաջի կազմատանգությունները եւ հստակ քաղաքական պահանջներ առաջադրի։ Այսինքն այստեղ տեղի ունենում չգիտակցված ժառանգության շարունակություն, հա, խորթային շրջանից։ Չգիտակցված ժառանգության, չգիտակցված շարունակություն։ Այսինքն երբ որ ասում եմ խորթային շրջանը ամբողջովին օբյեկտիվորեն վերագնահատված չի, վերաիմաստավորված չի, նաև խնդիրը հենց այս արդյունում էր։ Եվ որ հասարակության մեջ չկա պահանջ վերաիմաստավորման, նախկինի համապատասխան պահանջարկ չեն ստանում ինտելեկտուալները, եւ միևնույն ժամանակ ինտելեկտուալները իրենք առաջարկ չեն ձևակերպում, որ որպեսի հասարակությունը պահանջարկում, այսինքն խզված է կապը այստեղ։
վերագնահատման առումով, ու երիտասարդությունը ի վերջո հասարակության մնացյալ շերտերից ինքը կտրված չէ, ինքնաբավ չէ, այսինքն անցնում է դպրոցի փուլը, անցնում է համալսարանական, այդ ամբողջ փուլը իր սոցիալականացումը տեղի ունենում տվյալ հարթություններում. Մեծ մասը երիտասարդության կա ստեղծագործող փոքրամասնություն հասկացում կա երիտասարդության մեջ, այդ ստեղծագործ փոքրամասնությունը չլսված է, այսինքն դուք կանխեցիք իմ ապագա հարցը, առաջիկա, որտեվ երբ խոսում ենք պահանջների մասին, պահանջների բարձրաձայնման մասին, անպայման պիտի խոսենք նաև լսելիության մասին. Եթե թողնենք ինչ է պահանջում երիտասարդությունը, ինչ էլ որ պահանջում է, կամ ինչ կարիքներ էլ որ ունի, հաստատ ունի անկախ երկրի քաղաքացին, 21-րդ դարում ապրող, որը տեսնում է ժողովրդավարական բազմաթիվ համակարգեր և բնականաբար համեմատում է այդ համակարգերը այն համակարգի հետ, որում ինքը ապրում է, և ավելի պակաս չափով համեմատում է խորհրդային համակարգի հետ, որտեղ ինքը չի ապրել, բնական պահանջներ, ցանկություններ, նպատակներ է ձևակերպվում. Որքանով է ձեր կարծիքով լսելի երիտասարդության ձայնը, որքանով է ընդունելի կամ լսելի նրանց պահանջները, ինչ է պետք նրանց, ի վերջո նոր սերունդը միշտ չէ, որ կարող է ձևակերպել դա, ավակ սերնդի գործառույթներից է նաև հասկանալ ինչ է պետք կրտսեր սերնդին և ուղղորդել իր վարքը և գործողությունները այդ անհրաժեշտության բավարարմանը, իսկ հնարավորություն ընձեռել, ձեր կարծիքով որքանով է իսկապես լսելի երիտասարդության ձայնը, որքանով է լսելի երիտասարդության պահանջը մեր երկրում? Լսելիության հարցը միշտ էլ կարող է խնդրահարույց լինի ցանկացած ուրեմն ժամանակներում, բայց այստեղ կարևոր է այդ, թե ինչպես կրթել մարդուն, ով կարողանա ձևակերպել իր խնդիրները և փորձի դրանք հանրայնացնել, այսինքն դարձնել լսելի։ Այսօրվա հայաստանյան միջավայրերը շատ քիչ են, որ հնարավորություն են տալիս ձևակերպված խնդիրները միայն լսելի լինելուց հետո վերածել ինչ-որ գործնական լուծումների։ Ինչու, որովհետև անկախությունը ներսից դեռ շատ թույլ է երիտասարդների ներսից, որովհետև մենք ունենք տարբեր կախվածություններ ընտանիքից, հենց ընտանիքից թեկուս։ Մեկը, որ կրթություն է ստանում և իր կրթության գումարը վճարում է ոչ թե ինքը, այլ ընտանիքը, ինքն արդեն բազմաթիվ կախվածությունների մեջ է։ Եթե չլսեց գումարը վճարողին, ուրեմն հետևաբար արդյոք ինքն է ընտրում իր մասնագիտությունը, թե չէ, էլի արդեն ինքը ձևակերպել է, որ ուզում է դա սովորի, թե չէ, այ եթե ձևակերպել է, ինչի հիման վրա։ Այդ միտումը միանգամից դպրոցից անցնել բուհական համակարգ, չսպասել դեստեն, էլ արդեն ցույց է տալիս, որ այդտեղ ռեֆլեքսիաները շատ քիչ են, այլ կան խորհուրդներ, այսինքն չկա այդ ազատությունը, որը իրական պիտի լսելի լիներ։ Բայց ես դեռևս կասկածում եմ, թե կա այնքան հստակ ձևակերպված, ուրեմն լայն ձևակերպված երիտասարդության կողմից խնդիրներ, կլինի մասնագիտական, կլինի արժեքային, կլինի ժամանցային, կլինի շատ առօրյա, որոնց հետ փորձեն հաշվի նստել, այսինքն այդ ինքնակազմակ, և պարտադիր չի, որ սկզբունքորեն ինչ-որ մեկը նստի և լսի և փորձի դրան լուծումներ գտնի, կա դրա այլ ընտրանքային տարբերակները, դրանք ինքնակազմակերպումներն են, որոնք տանում են իրենց խնդիրների, լուծումների, որոնք առաջացնում են բազմաշերտություններ այդ հանրության մեջ, որոնցով և հանրությունը դառնում է ճկուն կամ դինամիկ կամ ավելի արդյունավետ ապրող, չեմ անում ինչ, բայց այդ ինքնակազմակերպում ես, օրինակ, ինձ համար հետաքրքիր կլիներ ավելի շատ տեսնել այդպիսի ինքնակազմակերպումներ, քան թե երբ մեծերը լսում են երիտասարդներին և լուծում են իրենց խնդիրները։
Եթե շատ ուրախալի լսեն, միգուցե նաև հասկանան, որ ինքնակազմակերպումն է կարևոր հատկանիշը եւ դա խրախուսեն։ Թե թե կուս։ Մետրելը սողսքն շատ բան է կախված։ Թե կուս։ Համեցեք։ Նախ ում լսելի դարձնել եւ ինչ լսելի դարձնել։ Նաև այս հարցի կարևորը, նաև այս հարցի պատասխանը։ Եվ վերջո երիտասարդության ձայնը լսելի պիտի լինի, թե երիտասարդությունը ինքը պետք է այդ պրոցեսների մեջ ինքնակազմակերպվի եւ իր ինքնակազմակերպվածությամբ իր փոփոխությունների եւ պատճառը հանդիսանա, այլ նաեւ կրողը, տանողը։ Լսելի դարձնել ինչ, ասենք, ինչ որ բարի քերիների, որոնք երիտասարդության այս պարագայում ի վերջո կա լսելի դարձնելու խնդիր նրանց համար, ովքեր տնորինում են ինստիտուցիոնալ ռեսուրսները, որոնց աշխատանքի արդյունքում փոխվում է դրական կամ բացասական իմաստով մեր ամենօրյա կյանքը։ Նրանք, ովքեր կարմիր գծեր են քաշում մայթերին, կարծում եմ այստեղ դա միայն դա բավարար չէ, լսելի պիտի նաև հասարակությանը, այսինքն հասարակությունը պետք է երիտասարդությունը ինքնակազմակերպվելուց հետո իր այդ ձայնը, ասելիքը լսելի, այսինքն ընդունելի պետք է լինի հասարակության մեծ մասին, մեծամասնությանը, որն էլ իր գործիքակազմով պետք է ճակերտների մեջ հարկադրի կամ ստիպի, հենց դեր ասած, ինստիտուցիոնալ թելեր իր ձեռքում պահող այդ փոքրամասնությանը, հենց փոփոխությունները իրականացնելու եւ փոփոխություններին ընթացք տալու։ Բայց այստեղ վերջին մոտ 7-8 տարիների ընթացքում անթադ այդ պրոցեսների մեջ կարծես թե հենց այդ հասարակական պահանջը չկա, այսինքն հասարակությունը որոշ առումով վերածվել է, ինչպես Ժան Բոդրիերը լավ ձևակերպում ունի, լարակյաց մեծամասնություն, իսկ լարակյաց մեծամասնություն ինքը իրենց չի ձևակերպում, իր ձայնը, խոսքը չի ձևակերպում, այլ ինքը վերածվում է պարզապես տեստավորվող հասարակության, որի վրա տարբեր մոտեցումներ, գաղափարներ եւ այլ տեստավորում են անմա, նույն կարմիր գծերը, նույն, չգիտեմ, կենսաթոշակայինի պարտադիր բաղադրիչը, այդ ամեն ինչը կարծես թե տեստավորում է տեղի ունենում, այսինքն նաեւ այստեղ խնդիրը հասարակության արձագանքի եւ հասարակության ինքնաձևակերպման, ինք իրեն ձևակերպելու, ինք իրեն ներկայացնելու, ներկայացնելու այդ խնդիրը կա։ Այստեղ խնդիրը նաև իմ կարծիքով գալիս է անհատական ու անհատական ընտանեկան մակարդակով, ներքին անկախության ձևակերպման ու դրա որպես դրա հետևանք, հարցումս դրա նաև արտահայտման։ Ի վերջո իմ կարծիքով դա գալիս է նաև երկարատև այդ պատմական պրոցեսի ընթացքում անկախության բացակայության ու անկախության կբացակայության պայմաններում ընտանեկան նաև խմբային առումով ինքնապահպանման, ինքնապաշտպանական մեխանիզմների ձևավորումից, ի վերջո հայ ժողովուրդ գտնվել է տարբեր երկայացությունների, տարբեր կրոնական մշակութային իրողություններ ունեցող կայացությունների կազմում, վերջինը ի վերջո հիշենք Օսմանյան Թուրքիան, որտեղ կարևորվել է ֆիզիկական, այո, Օսմանյան Թուրքիան ու ռուսական կայսրությունը, որոնք ունեին տարբեր մշակութային կողմնորոշիչներ, կրոնական եւ այլ տարբերություններ, ու ժողովուրդը պետք է ինքնակազմակերպվեր տարբեր միջավայրերում եւ տարբեր միջավայրերում մշակութային, հոգեվոր, կրոնական միջավայրերում պետք է համապատասխան ճկուն ինչ-որ մեխանիզմ ձևակերպեր, եւ այստեղ ճիշտ նշեցիք, առաջ է գալիս ֆիզիկական ինքնապաշտպանության մեխանիզմ, բայց մի ուրիշ անգամանք էլ կա։ Մենք խոսում ենք, որ 26 տարի անկախությունից արդեն մենք այդ պահանջետերի չենք անկախության, հա, այսինքն մենք ինքներս կարծես թե սպասում ենք ինչ-որ տեղից, ինչ-որ մեկի կողմից անկախություն, այսինքն մենք ինքներս չենք փորձում կրողը լինել եւ ձևակերպվելը։ Այստեղ մի նրբություն կա, օրինակ ռուսական կայսրությունում եւ օսմանյան կայսրությունում ապրող հայը ապրում էր մեծ նահապետական ընտանիքներում, գերդաստաններով, եւ քանի որ ապրում էր տարբեր պետականությունների, կայսրությունների կազմում, ինքը առաջին հերթին մտածում էր սեփական ընտանիքի այդ փակ
համայնքի գոյատևման, գոյապահպանման մասին, այսինքն ինքը ռուսական կայսրությունը ճիշտ է արևելյան Հայաստանի կազմում, բայց միևնույն է քաղաքական կարգի իշխանությունը օտար է։ Ինքը մտածում է ցանկացած այդ պարզ բանալ ժողովրդական մտայնություն, չէ՞։ Ռուսական կայսրությունն է, ինչ էլ գողանամ հարևանիցս, համայնքից, ինչից գողանամ, կարևորը ընտանիքս ապահովի, այսինքն տեղի ունենում այդ փակ ինքնաբավ տնտեսության ապահում ցանկացած միջոցներով, նույն Օսմանյան կայսրության տարածքում ապրող հայ, նույն ռուսական կայսրության ընթացքում ապրող հայ, այսինքն տեղի ունեցել այդ ընտանեկան միջավայրի շրջանում փակ օղակի ստեղծում, ինքը դրանից վեր չի բարձրացել համայնքային պետական խնդիրների հետ, չի բախվել, որպեսզի ունենա ընդհանուր ավելի բարձր մակարդակի ընդհանուր զգացողություն։ Հետագայում, եթե որ մենք նույնը խորթային շրջանում մեր դժբախտություններից ամեն մեծագույնը պատմական, մեծագույններից մեկ այն էր, որ մենք ընդամեն 2.5 տարի անկախություն ունենալուց հետո միանգամից հայտնվեցինք խորթային միության կազմում, համայնավարությունը, այսինքն ընդհանուր սեփականությունը կարգախոսների գոնե մակարդակով, ինչի էր բերում ժողովրդի մոտ։ Նախկինում, եթե ժողովուրդը մտածում էր տարբեր պետական կազմավորումների կազմում բնակվելով, ապրելով, մտածում էր ինչ-որ մի տեղից, ինչ-որ մի բան բերի, կարևորը ընտանիքը ապահովի, այստեղ խորհրդամիությունը, երբ որ արդեն համայնական սեփականություն, ընդհանուր սեփականություն կար, դա ավելի էր խորացնում, այսինքն ինքը մտածում էր հռչակված է ազգայնացում, այսինքն ընդհանուր սեփականություն, տվյալ, ասենք, բանը, որ ինքը ուզում է բերել տուն, ինքը մտածում է ումն է պետությանը, եթե պետությանը բոլորին է, եթե բոլորին է, ուրեմն ոչ մեկին է, եթե ոչ մեկին է, ուրեմն իմն է, այսինքն այսպես հոգեբանական շղթայավորում էր տեղի ունենում իր մոտ։ Ներկայումս այդ ամեն ինչը պատմական էքսկուրսը ինչու կատարեցի, որտեվ 26 տարվա էս փորձ ցույց է տալիս, որ այդ ընտանեկան կերդաստանական մտայնություններից դեռևս վեր կանգնելու խնդիր ունենք, ամենացցուն օրինակը հենց ընտրությունների ժամանակ կլինի համայնքային ինքնակառավարման տեղական մարմինների ընտրություն, թե խորհրդանական ընտրություններ, ցանկացած Երևանից դուրս գալուց, եւ որ փորձում ես մարզերում դիտարկել այդ ամեն ինչ, տեղ ամեն յուղում յուղապետի ընտրությունը վերածվում է տարբեր գերդաստանների միջև պատվի, նամուսի, չգիտեմ, դասիբի արտահայտման ձևի։ Ու հաջորդ արդեն գալիս է պետական ընտրությունները, խորհրդարանական կամ նախագահական, որտեղ տարբեր կուսակցությունների կոմունակիստների միջև նորից ընտանիքներն են պայքարը, այո, տեղի ունենում այդ ընտանիքների նորից պայքարը, այսինքն ընտանեկան, ազգակցական, տոհմական այդ ինքնաբավությունը դեռևս հաղթարված չէ, ինչն էլ բերում է ընդհանուր հանրային մակարդակով, պետական մակարդակով անկախության գիտակցության բացակայություն, չի գիտակցվում անկախությունը սեփականը լինելու այդ իրողությունը, հաճույքը, այո, որ պետ արդեն մենք չենք ապրում Օսմանյան կայսրության, ռուսական կայսրության կազմում, մենք ապրում ենք անկախ Հայաստանի անկախ հանրապետությունում, որտեղ պետք է ընտանեկան, ազգակցական այդ բոլոր ներքին կապերը հաղթարվեն, որովհետև այն ինչը հանրային է, այն քոնն է, քո սեփականը, քո պետական, այո, պետականությունը։ Շատ լավ է, կառուցողական ձևակերպման վրա ամփոփենք մեր զրույցը, շնորհակալ եմ մեր տաղավարում հյուրընկալվելու համար, երրորդ հազարինակի տաղավարում անկախության իրացում թեման կշարունակվի ամեն բանկ։